Մեզ ինչի մեջ են մեղադրում, ասում են աթորակ ռիվ այս ամեն ինչ։ Կա դասական ճշմարտություն, դասագրքային, քաղաքագիտության առաջին կուրսի ուսանողին առաջին բանը դա են սովորեցնում, որ գոյություն ունի իշխանություն և ընդդիմություն։ Այն ընդդիմությունը, ով չի ձգտում իշխանության, գալ իշխանության և իրականացնել իր ծրագրերը, դա ուրեմն ընդդիմություն չի, դա իշխանության սպասարկող ուժ է կամ չգիտեմ ինչ։ Բայց ինչ անում է այսօրվա իշխանությունը։ Ասում է իրենց պայքարը իշխանության համար, այլ ոչ թե հայրենիքի։ Մենք ասում ենք, որ մեր գլխավոր նպատակը իշխանության համար չի, բայց իշխանափոխությունը անհրաժեշտ պայման է երկիրը ստեղծված իրավիճակից դուրս բերելու համար։ Տեսեք ինչ է ստացվել։ Բոլոր այն ուժերը, անհատները, ովքեր ունեն կամք, վճռականություն, փորձառություն, պատասխանատվություն երկիրը ստեղծված իրավիճակից դուրս բերելու համար, իրենք չունեն համապատասխան լծակներ դա անելու համար։ Իսկ լծակներ ունեցողները, իշխանության ղեկին գտնվողները, երկիրը հետևողականորեն տանում են դեպի կործանման։ Այսինքն, սա պայքար չէ իշխանության համար, բայց իշխանությունը անհրաժեշտ պայման է հարցեր լուծելու համար։ Երկրորդ խնդիրը, ամբողջ շարժման ընթացքում, անցնող 4 տարիների մեջ, ինչ ասում օրվա իշխանություն։ Ասում է, որ ընդդիմության նպատակը Արցախը հայրենիքը չի, այլ իրենց թալանի պաշտպանություն։ Հիմնական կուտը, այսպես ասած, որ տալիս են ժողովրդին ու հիմնական թեզերից մեկը, դա է, չէ՞, 4 տարի այդ թալանով փորձում են պահել իրենց իշխանությունը, թալանի մասին խոսելով, շահարկելով։ Ես մի պարզ վարժություն եմ ասում, որ թող մեր հայրենակիցները անան և ես հարցի պատասխանը կունենան։ Ընդդիմադիր պատգամավոր Նիկոլ Փաշինյանը, խմբագիր, անցնող ժամանակահատվածում, այն բոլոր անունները, որ հնչեցրել է, հարցադրումներ է արել, ազգային ժողովում, իր հայկական ժամանակով, կոնկրետ անուններ անշել, թալանի, ունեցվածքի, չգիտեմ ինչի մասին, թող Հայաստանի Հանրապետության քաղաքացին պարզ վարժություն անի, վերցնի այդ անունները շարի ու տեսնի հիմա դրանք որտեղ են, դրանք իմ ու քո կողքին են, թե Նիկոլի։ Այդ առումով, քանի որ ես լրատվական դաշտում եմ, այդ անունները, որ գրել է, այդ անունների մեծ մասը փողել ստացել է այդ ժամանակ։ Ու շարունակում է ստանալ նաև հիմա։ Այդ մարդիկ այսօր ընդդիմության կողքին չեն, այդ մարդիկ այսօր օրվա իշխանության կողքին են։ Նրանից, ում հասարակությունը տարիներ շարունակ դժգոհել է, այսօր դրանք ընդդիմության շարքերում չեն։ Այն մարդիկ, ում բոլորին հայտնի դեմքերի անունների մասին է։ Ես ունեմ այդ ցուցակ, ու դրա մասին ինչ-որ ժամանակ պետք է խոսվի։ Ուղղակի մեր հարցերն ու խնդիրները, պրոբլեմները այսօր այնքան օրհասական են և այլ տեղում են։ Թե չէ, դնելու եմ, այսինքն ես ամեն օր մտածում եմ, մի օր ասել ես երկրից թալանողի էլ, տեղ իմացող չվերցնողի էլ, հետը կիսվողի էլ, այս էլ ցուցակը։ Հիմա դնենք տեսնենք, այսինքն ում են թալանի մեջ մեղադրում, ինձ քեզ։ Հա, հա, դե թող վերցնեն ցուցակը, տեսնեն այսօրով որտեղ է, այդ հարցի պատասխանները Հայաստանի Հանրապետության քաղաքացիները ստանան ու փագենք այդ էջը։